عندي الخضرة بطاطا تشمطايس كوبيس إيرينجيس. Տիկին Մելսիդան աննմանի խնամք հատուկ մշակված մեթոդներով է կազմակերպում։ Առավոտյան ժամը 8-ին կերակրման ժամն է գյուղատնտեսը երբեք չի ուշացնում։ Ինքը շուտով հունիս ամսին հղի է, ծնելու է։ Մաքրում եմ, շպում եմ, իրան պտուկների հետ խաղում եմ, որպեսի ծնելու ժամանակ ինքը մեզ վնաս չտա։ Մակի Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը նպաստ պլյուս փորձնական ծրագրի շրջանակում Արմաշեն համայնքում ապրող 65 նպաստառու ընտանիքի տրամադրել է 30-ական ածանհավ, մեկական երինջ, ինչպես նաեւ 1 տարվա կերհավերի եւ երինջների համար։ Տիկին Մելսիդայի ընտանիքը շահառուների ցանկում է, նրանց 1 երինջ է բաժին հասել, որը խոշոր չափի աջակցություն է սոցիալապես ծանր կեցության մեջ գտնվող ընտանիքի համար։ Մակի զարգացման ծրագրի միջոցով մեզ տվեցին որպես նպաստառու ընտանիք։ Երեխաները մաքուր անարատ կաթխմին։ Պետք է ունենան առաջինը 3 անչափած երեխա, հետո պետք է ունենան անասնագոն, պետք է ունենան խնամող։ Երինջների ընտրության հարցում հատկապես կարևորվել է հղիության գործոնը։ Այն երինջները, որոնք հղի չեն եղել, ետ են ուղարկվել ու փոխարինվել հղիներով։ Դրանք շուտով հորթեր են ունենալու։ Ոչ հղի անասուններ, որը որ պարտադիր պայմաններ երիները պետք է լինեին հղի, նաև տարել, փոխել, բերել ու նոր անասուններ ընտրել, տրամադրել։ Ծրագրի իրականացման համար ընտրվել են Լոռու և Շիրակի մարզերը, որպես աղքատության բարձր մակարդակ ունեցող և առավել խոցելի մարզեր։ Այն ֆինանսավորվում է Ռուսաստանի Դաշնության կողմից և հանդիսանում համապարփակ ծրագրի մաս։ Շիրակի մարզը ծրագիր է ընդգրկվել Շիրակի նախկին մարզպետ Արթուր Խաչատրյանի ջանքերով։ Հիմնական ծրագրի նպատակը նպաստառու իմ կարծիքն է, նպաստառու մարդկանց Հայաստանի Հանրապետության փորձնական շրջանով դուրս բերել նպաստառուների ցուցակիր։ Եթե կտրամադրեն 1 խոշոր ջրավոր անասուն, հետագայում հնարավորություն տան այդ ընդլայնելու, նաև գոմ, մյուս այդ ամեն ինչը կառուցելու, սարքելու, մենք կունենանք նպաստառուները ավելի քիչ ցուցակ Հայաստանում։ Այն ընտանիքներին, որոնց հավեր են տրամադրվել, խնդիրների առաջ են կանգնել։ Եղանակային փոփոխությունները վատ են անդրադարձել հավերի վրա և բոլոր ժամանակ անց թռչունների անկում է սկսվել։ Քալմած սատկան բոլորին էլ էլի, մենակ իմից էս չէ, քուրիչա։ Իմս քիչ սատկա, բոլորն է շատ սատկա, չտա։ Մեկի փորը բացի տեսաս ինչ ճիճ ու միջ ու էր, բան, պես, հա, գնաց ճիճ, տեղ բերեց, ճիճվատա բերեցինք։ Այդպես հնի պարկ ասու, շատ լավ է, արդեն սկսել են հածել, է։ Ջերմաստիճանային պայմանների տարբերություն եղավ։ Մեր մոտ արդեն ձմեռվա պայմաններում տեղափոխեց, ինստեղ մարդիկ չունեին հնարավորությունները ջերմության այդ մյուսի։ Ունեցան կանգում, նաև անգման դեպքում տվյալ կազմակերպությունները տվեցին երկրորդ անգամ։ Ծրագիրը կնպաստի նաև Շիրակի մարզում գյուղատնտեսության, հատկապես անասնապահության զարգացմանը։ Գյուղացիներն ավելի կշահագրգռվեն զբաղվել գյուղատնտեսության այս ճյուղով, ինչն էլ կնպաստի գյուղաբնակների կենսամակարդակի բարձրացմանը։ Հեղինե Մանուկյան, Խանհովանիսյան, այսօր։